Parze sili aynak ister aşkaraspur hayatım. Şart yeterim dikerim avurtaşarne. Այսօր մենք այցելում ենք հայկական պետական սահմանի արևելյան հատվածը։ Ճանապարհին սահմանամերձ գյուղերը վասնելուց շատ հետաքրքիր երևույթի մենք հանդիպեցինք։ Ճիշտն ասած, ես գյուղում չեմ ապրել եւ տեղյակ չեմ, բայց մեր տղաներից մեկը բացատրեց, թե սա ինչ է։ Եթե տեսնում եք կանգարի նման այս տաղավարում երեխաների կոշիկները։ Եվ ինձ հետաքրքրեց, թե որտեղից այս կոշիկները ինչ են անում, պարզվեց, որ երեխաները գյուղից, քանի որ մինչև ասֆալտ բարձրանալը գալիս են, եւ ճանապարհը ցեխոտ է, որպեսզի ցեխոտ չգնան դպրոց, նրանք հատուկ կոշիկով գալիս են մինչև այս հատվածը, որտեղից ասֆալտը գնում է դպրոց, իրենց ցեխոտ կոշիկները թողնում են այստեղ, հագնում են մաքուր կոշիկներ, գնում դպրոց, որպեսզի դպրոց չկերտոտեն, եւ հետո արդեն իրենք գալիս են, իրենց մաքուր կոշիկները հանում են, եւ այս կրկնակոշիկներ էլ կան այստեղ, այսպիսի ռետինե ճտկակոշիկներ էլ կան, հագնում են, գտնում են արդեն տները։ Շատ հետաքրքիր է, երեխաները իհարկե անձրևը մի քիչ թրջել է կոշիկները, բայց տեսնում են, որ ցելոֆանե տոպրակներ կան, որով երևի ծածկում են, որպեսզի անձրևը չթրջի, բայց այս մեկը տես ավելի ճիշտ է վարվել, քարը դրել են, որպեսզի ցելոֆանը կամին չտանի և կոշիկները չթրջվեն, միջև ինձ դպրոցից հետ գալը։ Շատ հետաքրքիր է, շատ հաճելի է տեսնել երեխաները, որ այսպես մաքրություն սիրում են։ Շարունակենք գնանք դեպի դիրքերը, տղաների հետ զրուցենք, ուղղակի նման սահմանամերձ գյուղերում հանդիպում ես նման երևույթների, չկարողացանք չկանգնել և ձերը չկիսվել այս մասին։ Բարև ձեզ, պարոն Սերժան։ Բարև ձեզ։ Սերժան Սարգսյան, եթե չեմ սխալվում։ Ճիշտ է, այդպես։ Մենք զրուցում ենք պայմանագրային, չէ՞, ինձ առաջարկեք դուք։ Այո։ Այստեղ հերթական վարօրինակն է, պայմանագրայինները մեր ժամկետայինների հետ միասին ծառայում են, հետագիտի ավակն եք դուք, պարոն Սերժան։ Այո, ճիշտ է, այդպես։ Պարոն Սերժան, խնդրեմ նախ առաջին հերթին ներկայացնեք իրավիճակը, տվյալ դիրքերում հակառակորդը ինչպես է իրեն պահում, ինչ աշխատանքներ են տարվում, հնարավորինս թույլատրելի սահմանում իրավիճակը ներկայացնեք։ Իրավիճակը հիմա ներկայացնենք, սենց հանգիստ է, մոտ երկու հերթափոխը արդեն որ հանգիստ է հակառակորդը, թե ցերեկը թե գիշերը, նոմա 2-3 օրը 1-1 մի 10 անգամ, 20 անգամ մոտավոր է, էլի մեր դիրքի կոնկրետ վերաբերյալ եմ ասում, կարակոշները նոմա տարբեր տարամաչափի զենքերից, հրաձիկային զենքերից, նենց հանգիստ է իրավիճակը, մեկ նենց բան է դում էլի, կարելի ասած դիպուկահարի պայքար է դում հիմա, Երևացող տեղ մեր եթե երևում ես, արդից օգտվում են, բայց մենք էլ ենք, նայում ենք ապահովա, դիրքի ժեներական առումով գլխավորված է, փառք Աստծո նորմալ ասա։ Ես գիտեմ դիտարկումների հետ կապված տվյալ դիրքում և արդեն համարակարելի ասել ամբողջ երկանքով տեխնիկական միջոցներով այնպես է ապահովված ամբողջ սահմանը, ես գիտեմ, որ հնարավորություն է տալիս դիտարկում կատարելու առանց վտանգելու դիտորդի կյանքին, առանց վտանգ սպառնելու, այսինքն տեխնիկական միջոցները ձեր դիրքում կոնկրետ հագեցված է, կարողանում եք դիտարկումը կատարել իհարկե առանց վտանգելու։ Այո, ասեմ, ճիշտ է այդպես, թե ցերեկային առումով դիտարկման սարքեր ունեք, ապահովել են, մեր դիտարկման խողովակներ ունեք, կարում եք դիտարկումանեք մի կետից, որ ամբողջ դիրքի մեր բնագույցով աչից միջև ձախ, կարում եք դիտարկումանեք, ինչով վերաբերում է դիտարկումները գիշերային պայմաններում, ունեք գիշերային սարքեր, մարտկոցներ, կոմպյուտերային համակարգով, ամեն ձևով են ապահովված, հերիքում հոսանքը 24 ժամ, որ մեկ կարող իրականացնեք դիտարկումները, ունեք փոքր դիտարկման սարքեր, որը այդ մարկոսներն տեղում կարողանում եք մենք մանանեք դիսկավորենք ու մեր դիտարկումը իրականացնենք։ Այս տեսակարգին հագեցած է արևային եւ մարկոսներով եւ ամեն ինչով, ինչ իհարկե ուրախացնում է,
Եվ իհարկե ուրախացնում է նաև մեր ծնողներին, որ այսօր մեր դիրքերում զինվորները, կոնկրետ դիտարկը, դիրքապանները ավելի ապահով են, հագեցված են տեխնիկական միջոցներով, որպեսզի հնարավորինս դուրս չգան, չդիտարկեն, ոչ թե հնարավորինս, կարծեմ ընդհանրապես արգելված է, չէ, որևէ երևացող։ Ես ավելին ասեմ, մեր ծնողներն արխային կարան քնեն, առանց որևէ մի ռոպե ելնելու ստեղից, արխային, բարի բունի մասով արխային քնեն։ Շնորհակալություն եք խնդրում բոլոր ծնողներին, որ նման զավակներ են ծնել, դաստիարակել, ուղարկել մեզ։ Այ հենց այդ մասին ուզում եմ խոսել։ Դուք որպես հենակետի պատասխանատու, ո՞նց եք գնահատում այսօրվա սերունդը զինվորների, ժամկետային մեր զինծառայողները և կարգապահությունը և միջազգային հարաբերությունները։ Գիտեմ, որ դուք պատասխանատու եք այդ ամբողջի համար և անմիջապես ձեր հետ են հենց զինվորները շփվում, դուք ամբողջ օրը հենց դիրքում եք տղաների հետ։ Ես գնահատում եմ զինվորների ամեն ինչը լավ։ Նախկին զինվորների համեմատ հիմիկվա սերունդը, ասեմ, ավելին զարգացած է հիմիկվա այս թազա սարքերի վերաբերյալ, ինչու ոնց ցույց ես տալիս, շուտ ըմբռնում են, սովորում են, թե գիշերային սարքերի վերաբերյալ, թե նոր զենքերի վերաբերյալ, լավ է, փակ հարցու լավ է, շուտ սովորում են։ Իսկ կարգապահությունը ո՞նց է տղաներ։ Կարգապահությունը նորմալ է, նորմալ է։ Նորմալ է, գոհ է։ Նորմալ, գոհ է։ Գիտեմ, որ այս հարաբերական անդորից օգտվելով ինժեներական աշխատանքները մեծ թափով առաջ են ընթանում, անընդհատ եպ եկել եմ, տեսել եմ, որ աշխատանք են գնում, նոր էլ հենց տեսան, ասեցին, որ դուք եք կազմակերպում հենց կոնկրետ աշխատանքները, բավականին մեծ աշխատանքներ է կատարվում, ինչպես է ընթանում, բարի հաջող, ամեն ինչ տեղում։ Բարի հաջող, շատ լավ, նորմալ, անպայման պարտադիր պահպանելով անվտանգության կանոնները, կազմակերպում ենք, սարքում ենք, իհարկե մեր վերադաս հրամանատարների գլխավորությամբ, իրաց տված ցուցումներով, իրաց օգնությամբ, իրաց ապահովելով ամեն ինչը, իրաց լսելով, անվտանգության կանոնները անպայման պարտադիր պահպանելով, կրելով զերաբաշխում, թե սաղավարտ, թե գիշերային ժամը, որ աշխատանք գիշերային ժամն է պետք կատարվի, որոցեր է գսաղ, չապու սաղմանում, ուստ ինժեներական պալանի առաջնորդում ենք։ Հասկանալի է, շատ շնորհակալ եմ ձեզնից, պարոն սերժանտ, ձեզ բարի ծառայություն, ես միշտ ուրախանում եմ տեսնելու, որ մեր պայմանագրայինները շատ լավ համերաշխ ծառայում են մեր ժամկետայինների հետ մեկտեղ և իրար ճիշտ հասկանում են։ Գնահատելու համար ես էլ եմ ուրախ, շնորհակալություն, հապրիկ, հաջողություն, հաջողություն։ Նարեկ ջան, բարև, ո՞նց ես, նորմալ ամեն ինչ, ծառայությունը ո՞նց է գնում։ Նարեկը մեր կսեր սերժանտ դիրքի ավագն է, ինժեներական աշխատանքներ են կատարում դիրքում, նարեկենք ակտիվ աշխատում են և իհարկե մի փոքր տեսնում եք տղաները թոզոտ են, այստեղ գրունտները տեսնում եք ինչպիսին է, բայց չնայած այսպիսի կավային գրունտների շատ կոկիկ ու մաքուր են պահում իրենց շրջապատը, ինչի համար ես միշտ շնորհակալություն եմ հայտնել ձեզ և ձեր ղեկավարությանը, ասել եմ, որ այս դիրքերը այցելելուց ես միշտ զարմանում եմ, որ հնարավոր է այս աստիճանի մաքուր պահել։ Ո՞նց է ծառայությունը ընթանում։ Շատ լավ, մերսի։ Ինչքան ժամանակ է, որ ծառայում ես։ Տարի երկու ամիս ծառայում եմ։ Տարի երկու ամիս։ Գոհ ես տղաներիցդ դիրքի։ Հա, շատ գոհ եմ։ Ո՞նց է հարաբերությունը։ Մի փոքր խնդրում եմ, մենակ բարձր խոսես, որպեսզի լսենք, թե չէ չեն լսի։ Իմ դիրքի տղաների հարաբերությունը ինձ հետ միասին շատ ջերմ է, մեկը մեկի նկատմամբ շատ ընկերասեր են։ Հա։ Ես չեմ պատկերացնում, եթե դիրքում չլինի ընկերասիրություն, մեկը մեկի նկատմամբ հարգանք, ապա չի կարող դիրքում նորմալ մտնոլորտ դիրի։ Դրա համար իմ դիրքում կա ընկերասիրություն, հարգանք, մեկը մեկի նկատմամբ լսել, մեկը մեկի խորհուրդներով ընդունել մեկը մեկի խորհուրդները։ Հասկանալի է, շատ ապրես, իհարկե դիրքի ավակից շատ բան է կախված միջազգային հարաբերությունների, որտեղ դու ես անմիջապես նրանց հետ ամբողջ օրը, կարելի ասել 24 ժամ դիրքերում, և դու ես հենց կազմակերպում հարաբերությունները, կախված է դիրքի ավակից, և ես հուսով եմ, որ նման ձեր կշարունակես մինչև քո ծառայության վերջը։ Վերջը ես տեսել ենք, որ միջազգային հարաբերություններում միջադեպեր համերա չեն գրանցվում, լուրջ միջադեպեր համենայն դեպս շատ երկար ժամանակ է չկա, հենց դա արդյունք է ոչ միայն սպաների և ընդհանուր բանակի ընտրած քաղաքականության, այլ նաև հենց սերունդների, նոր սերունդը ավելի գիտակից է, ինչպես միշտ ասում են, հայրենիքի հասկացողությունը շատ ավելի ուրիշ կերպ է ընկալվում, և իհարկե պատերազմից հետո այդ ընկերական շրջապատը ես գիտեմ, որ ավելի սեղմվեց, ավելի պնդացավ, ինչպես ասում են, բանակում ձեռք բերած ընկերները ամբողջ կյանքի համար են և ամենավստահել են։ Կուզեմ դու նկարագրես այդ բանակային ընկերներդ և քաղաքացիական կյանքում ընկերները, տարբերությունը մեծ է։ Շատ մեծ է, որովհետև ես
կարելի ասել ամեն րոպե իմ ընկերներից ստեղ եմ իմ բանակում ծառայող ընկերների հետ ամեն րոպե երբ արտանում եմ իրենց եմ տեսնում ու քնելուց էլ իրենց տեսնում եմ դրա համար ես տարբերությունը դնում եմ նրանով որ այստեղ մենք ամեն օր իրար տեսնում ենք ինչ անում ենք իրար հետ ենք անում մենք ես մեկի կյանքն ենք պահում մեկս մեկով ստեղ կարում ենք ապրել դրա համար ես տարբերությունը դնում եմ քաղաքացիական կյանքում եւ բանակի կյանքում ընկերության տարբերությունը Նոր քաղաքականություն, այսպես ասած, պաշտպանության նախարարությունում բանակում հայոց, որ այսուհետ զինվորներին գիտեք, որ հարցնելու են անանուն իհարկե, եւ խնդիրների եւ խնդրումների մասին, ինչը ես կարծում եմ ծնողների անունից եմ ասում, որտեղ ծնողների շատ եմ զրուցում, որ շատ լավ նախաձեռնություն է, որպեսզի զինվորները իրենց ծառայությունը ավարտելուց հետո եւ ինչու՞ չէ նաեւ ծառայության ժամանակ կարողանան հայտնել առանց զգուշանալու որ իրենց անունը կնշվի եւ այլն թե ինչ խնդիրներ կա որը կարելի է ուղղել թե ինչ առաջարկներ կա շատ լավ է որ այսօր բարձր ղեկավարությունը հաշվի առնում ժամկետային թեկուզ զինծառայողների կարծիքը եւ իհարկե խնդիրներին որոնք առաջ կասվեն եւ այդ խնդիրներին հուսով են որ լուծում կտրվի եւ բանակը գնալով ավելի կհզորանա եւ ավելի կարգապահ կդառնա կարգապահության մասին խոսեցինք ձեր կրծեր սպաների հետ կարելի ասել եւ ասացին որ շատ գոհ են ձեզնից ինչի համար ես նույնպես շնորհակալ եմ մի փոքր էլ կուզեմ ասես ինչպես է այստեղ հակառակորդի իրեն դրսեւորում ոնց է իրավիճակը ընդհանուր եւ արդյոք այս իրավիճակից օգտվում եք մի խոսքով ինչպեսին է իրավիճակը հիմա իրավիճակը այստեղ առաջնագծում շատ հանգիստ է սակայն մենք գիտենք որ հակառակորդը ամեն օրը կարող է նույն ոտնձգությունները կատարել մեր նկատմամբ դրա համար մենք շատ հանգիստ առաջնագծում սակայն մենք աչալուրջ եւ պատրաստ ենք ամեն վարկյան հակառակորդին հետ շփրտել իրենց դիրքերը զգոնությունը չեք կորցնում շատ լավ է ամենահետաքրքիրը որ մենք ասում ենք որ հակառակորդին պատրաստ ենք հետ շփրտել իրենց դիրքերը հենց դա էլ խոսում է այն մասին թե ինչպիսի հակառակորդ մենք ունենք մենք չենք խոսում պատրաստ ենք հարձակվելու պատրաստ ենք գնալու առաջ եւ այլն այլ խոսում ենք հակառակորդին հետ շփրտելու մասին որովհետեւ իհարկե աշխարը չի ուզում դա ընդունի դա ձև է հավասարապես ասում են եւ դուք եւ նրանք բայց իրականում բոլոր խախտումները նախաձեռնողները հենց մեր հակառակորդ կոչվածն է մեր ճշնամին ովքեր որ ինչպես ասեց կրծեր սերժանտը ոտնձգությունների ապակաս է նրանցից ուխտադրուջ ինչպես իրենց ամբողջ պետության քաղաքականությունն է այնպես էլ նրանց զինված ուժերը միշտ էլ փորձեր անում են եւ այո նման իրավիճակները երբ որ հանդարտ է հարաբերական անդոր է տղաներս գոնությունը չեն կորցնում դա շատ կարեւոր է եւ ինչի համար շնորհակալ եմ քրկին քեզ բարի ծառայություն բարով վերադառնաստուն կոնգերների հետ միասին եւ շնորհակալ եք ձեր ընկերությունը արդեն քաղաքացիական կյանքում հաջողություն Ո՞նը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Այստեղ էլ ամեն գիշեր բարիշում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամամառացի են։ Հանել ենք հետներս ենք տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ Առնում եմ։ What's this, Armen jan? No. Լավա։ Ծառայեցի մտուես, ինչքան ժամանակ է արդեն ծառայում։ Տարի 4 ամիս։ Տարի 4 ամիս։ Սարմենի հետ եք խոսում, մեր դիրքապա ասացին, որ Սարմենենք երկու զույգ աղբերներ են, հա՞։ Աղբերը դուրա։ Մեկ կողքի պոստ։ Կողքի պոստում։ Ահա, ո՞նց է այս գացողությունը, որ դու ստեղ ես պահում մի քիչ ենքով աղբերը դա դիրքը պահում։ Ես նորմալ։ Նորմալ։ Ո՞նց է ծառայությունը անցնել։ Լավ։ Երկու զույգ աղբեր։ Տարբերվում եք, բայց իրարից։ Դե հրամանատարները շփոթում են։ Դե վախտանում շփոթում են, վախտանում չէր։ Վախտանում շփոթում են, վախտա չէ շփոթում։ Ինձ ասացին, որ ամենահզոր աշխատող տղաներից մեկն ես, որ դիրքի ինժեներական աշխատանքները կատարելու համար
երևի ամենամեծ ծանրությունը ընկած է քո վրա։ Էդ ի՞նչ ես անում։ Քաղաքացիական կյանքում շինա արես եղել, թե՞ ուղակի։ Չէ, ուղակի աշխատել եմ շատ դրա համար։ Աշխատել ես շատ դրա համար։ Իսկ ո՞նց է ծանրը աշխատանք կատարելը։ Չէ, այդքան նորմալ էլի։ Նորմալ էլի։ Աղբետիլա քո նման չխոսքա։ Ինչ ունես ասելու, ընդհանուր ծառայությունից գոհ ես, տղաները, ընկերները ո՞նց են ստեղ քո։ Լավ են։ Լավ են։ Ընկերությունը լավն է ընդհանուր։ Հակառակորդը ո՞նց է իրան պահում։ Էլ որ ինձ հանգիստ են, սպասում ենք էլի։ Սպասում ենք, վարկյանը սպասում ենք, որ ինչ-որ մի բան անի շուտ հակահարված տանք։ Հա, հասկանալի է։ Լավ, ես ուրախ եմ, որ համարա բոլոր զինվորների հետ խոսելուց նույն բանն եմ լսում, որ հանգիստ է, բայց մենք սպասում ենք։ Իհարկե դա հենց խոսում ես գոնության մասին, եթե սպասում ես, ուրեմն զգոնես։ Եթե արխային լինես, այսպես ասած ժողովրդական լեզվով, հենց դրանից օգտվում են մեր թշնամիները, մեր հակառակորդը։ Ընդհանուր ծառայությունը սկզբից որ եկար, արդեն դե բավականին երկար ժամանակա ծառայող ես։ Երկու եղբայր, դժվար է եղբոր հետ, ասում եմ, որ մի քիչ դժվար է, որ երկու եղբայր նույնտեղ ենք ծառայում։ Չէ, չկա այդ դժվարությունը։ Ավելի հեշտ է անցնում։ Հա, էլի կարոտը եղբորից դես արվում էլի գոնե տնեցիների, չէ՞։ Պաստորեն իրար հետ բարձանում եք, իրար հետ իջնում եք, կարելի ասել։ Հետաքրքիր է, որ նույն տեղը չեք ծառայում, այսինքն նույն դիրքում։ Ինժեներական աշխատանքներում հասկացանք, որ գերազանցիկն ես, իսկ կուզեմ իմանամ նաև կրակային ձեր պարապունքները ո՞նց է անցնում, ո՞նց է կրակում, լավ տիրապետում ես զենքին։ Եղել է այս ծառայության ընթացքում որևէ մարտական իրավիճակ, որ դու մասնակցել ես, թե ուղղակի որտեղ որ դու ես եղել, դեռ չի պատահել այդպիսի բան։ Չէ, չի պատահել։ Չի պատահել։ Իսկ կրակայինը ո՞նց է։ Նորմալ։ Լավ տիրապետում ես զենքին։ Միջին կարգի։ Միջին կարգի։ Հասցրու միջև գնալ գերազանցիկից։ Շնորհակալ եմ Սարմեն ջան, քեզ բարի ծառայություն, եղբայրդ է կբարև ես, չգիտեմ կհասցնեմ իրան տեսնել թե չէ։ Բարի ծառայություն, հաջողություն։ Արման ջան, ո՞նց ես։ Լավ, մերսի, դուք ո՞նց։ Լավ, մերսի, ապրես։ Արման ջան, ասեցին, որ դու 8 ամիս ես ծառայում ես։ Այսինքն կարելի ասել դիրքերում նոր ես, համապատասխան մնացած ծառայողները։ Թե էլի կան 8 ամիս ծառայող ես դիրքում։ Էլի, 3 հոգի կան, մնացած ավելի շատ ծառայողներ, 2։ Ավելի շատ ծառայողներ։ Ո՞նց է այ հարաբերությունը քո եւ հին ծառայողների միջեւ, որ դու եկար առաջի անգամ բարձրացար դիրքերը։ Ես ես հարցը միշտ տալիս եմ նորեկներին։ Դե դու որպես դիրքեր եկած նորեկ եմ ես քեզ համարում, ընդամենը 2 ամիս է, չէ՞, դիրքերս բարձանում։ Ո՞նց էր, քեզ ո՞նց ընդունեցին, ո՞նց սովորացրեցին, հիմա ո՞նց ես տիրապետում, տեսնում լավ զենք ես գրում, ո՞նց է այդ ամեն ինչը, բացատրես ինձ։ Շատ լավ դիմավորեցին, սովորեցին ինչ պետք է անենք։ Հա, ինչ դեպքի ու ինչ պետք է անենք, ամեն ինչ սովորացին, իշկանը դե սովորացնել էլի սովորելու տեղ ունենք։ Հա, ավելի հին ծառայող են, ավելի լավ գիտեն, մենք էլ որպես նորեկ ավելի ուշադիր, ավելի զգոն իրանց հետ պատրաստ ենք ինչ-որ խնդիր կատարելու։ Պատրաստ ես խնդիր կատարելու, հա տղա ջան։ Ընդհանուր գոհ ես ծառայությունից հետ։ Հա, նորմալ է, շատ լավ։ Նորմալ է, շատ լավ, հա։ Ձեր գիտեմ, որ հրամատարին շատ եք սիրում, ո՞նց է հարաբերություն ընդհանուր հրամատարության հետ։ Հա, նորմալ։ Լավ է, նորմալ է, որ շատ չեք տանջում։ Չէ, տղու համար է, չէ՞, դժվարությունները։ Հա, դժվարությունները ունի, դա նորմալ հաղթահարենք ասենք։ Հա, նորմալ հաղթահարում եք, տեսնում եմ։ Իսկ ընդհանուր այ քաղաքացիական կյանքից եկար զինվորական կյանքի, այդ դժվարությունները հաղթահարելը, ես իհարկե նորակոչիկների հետ եմ խոսել, նրանք դեռ այսօր զորամասում դեռ շարունակում են իրենց պարապունքները, որ իրենց ժամանակը գա, անհապես սպասում են դիրքեր բարձանալու։ Տարբերությունը դիրքերում եւ ներքևում, ո՞րն է դու նախընտրում։ Այդ տարբերությունը մեծ է, ոստեմ ավելի հետաքրքիր է, ավելի պատասխանատու գործ են կանում։ Իսկ բորկում ավելի սովորեցնող, ավելի հասկանում եմ, այնտեղ լավ սովորում ես, որ ստեղ լավ օգտագործես։ Հա, բայց հետաքրքիր է ստեղ անցնում, որտեղ պատասխանատու ես։ Ավելի հետաքրքիր հաստեմ, որտեղ ինչ սովորենք, կարող ենք օգտագործենք, ավելի ուշադիր, ավելի լավ ու մեծ ծառայություն հասկացնենք։ Հա, ծառայությանում ապրես, ապրես։ Քեզ բարի ծառայություն, ամփորձանք, միշտ այդ են զգոն։ Զգոնցու չկործնես, տեսար քո հին ծառայող ընկերները միշտ այդ մասին են խոսում, որ դու ճիշտ ես, վերջի 2 ամսում հարաբերական անդոր ա, ճիշտ ա ինչ բարձացել ես։ Այսպեսի խախտումներ չի լինում։ Դա դրանից, այսպես ասեմ, արխային չլինես։ Հուսով եմ տղեկը քեզ սովորացնում են, ասում են, որ ես անդորի ժամանակ զգոնությունը ավելի բարձր պետք է մակարդակի վրա պետք է լինի։ Շնորհակալություն քեզ, բարի ծառայություն, ամփորձա։ Մերսի։
Edgar ջան, ո՞նց է ծառայությունը։ Լավ, նորմալ, մերսի։ Նորմալ։ Այսօր դիրքում բոլորիդ մոտ գալուց առաջ դիրքի ավակի եւ հենակետի պատասխանատուի հետ, հենակետի ավակի հետ խոսեցինք, իմացանք ամեն մեկը ինչքով են աչքի ընկնում, ասացին, որ դու շատ լավ դիպուկ կրակում ես ու շատ լավ տիրապետում ես զենքիդ։ Որտեղ սովորեցիր, միչև բանակ գալդ գիտեիր կրակել, դու օգտվել ես զենքերից, թե այստեղ ես սովորել։ Հիմնականում չէ, բանը գնալը չեմ օգտվել զենքերից, ընդհանուր սիրողական ավելի շատ։ Հա։ Իսկ հիմնականում սովորել եմ բուն բանակում ավելի ճշգրիտ կրակել։ Գերազանցա փաստորեն կրակել։ Այո։ Մրցույթների մասնակցել ես էջ։ Դեռ չէ։ Դեռ չէ։ Ինչքան ժամանակ է ծառայել ես։ 8 ամիս։ Ահա։ Այսքան կար ժամանակում դարձել ես այնքան լավ կրակող, որ աչքի ես ընկել ու հրամանատարությունը ասում է, որ լավ է կրակում։ Ապրես, ապրես։ Իսկ սիրում ես զենքդ։ Շատ։ Շատ։ Տղու համար է, չէ՞ զենքը։ Ընդհանուր ո՞նց է գոհ ծառայությունից, ո՞նց անցնում։ Շատ լավ անցնում ծառայությունը, հետաքրքիր, ընդհանուր անձնակազմի հետ, հրամանատարական կազմի հետ շատ հետաքրքիր։ Հա։ Անցնում առը։ Դժվարությունները արդեն ամբողջը հետևում են, չէ՞։ Հա, ընդհանուր։ Քաղաքացիական կյանքից։ Քաղաքացիական կյանքը արդեն հետևում է, հիմնական ծառայում ենք։ Նոր տղաներից մեկի հետ խոսում էի, որ նույնպես ուտանցված ծառայող էր, փաստորեն էլի նորեկներից էս։ Եվ ասաց, որ ձեր հին ծառայողները, այսինքն տարեց ընկերները ձեզ հետ գիսում են, սովորացնում են, դեզալ ճիշտ է ասում, թե ուակե ձևի համար ասում։ Չէ, ճիշտ է ասում, որովհետև իրենք ամեն ինչ սովորացնում են, մենք նորեկ ենք, չգիտենք ինչ է կատարվում բուն այստեղ, եւ միչեվ բարձրանալը նրանք մեզի ամեն ինչ տեղեկացնում են։ Հա, ինչ է կատարվում այստեղ։ Բայց միչեվ մենք չբարձրանանք, մեր աշկերտով չտեսնենք արդեն նոր կհասկանանք։ Պրակտիկան ուրիշ է, չէ։ Հա։ Իսկական։ Իսկ ծնողներիդ ինչ ունես ասելու։ Ծնողներիս ունեմ ասելը, որ իրենք թող միշտ ուրախ լինեն եւ հպարտ լինեն, որ մենք կոնկրետ ես կարողանում պահել այս դիրքը եւ որպես նրանց պաշտպան եւ նրանց քաջ առողջություն եւ երջանկություն եւ մնացած բոլոր ծնողներին։ Մնացած բոլորը ծառայում են։ Շնորհակալ եմ քեզ, Էդգար ջան։ Բարի ծառայություն, ամփորձանք զգուշ եղիս, գոհություն չկորցնես։ Միջազգային հարաբերություններից արդեն ավելորդ չի հարցնելը, բայց ո՞նց է ընդհանուր տղեկի հետ։ Ընկերներ ձեր բերել էստեղ, նոր ընկերներ, լավ ընկերներ։ Լավ ընկերներ ձեր կեն բերել ընդհանուր 80 ընթացքում, իսկ ինձ ծառայողներից 200 ընթացքում հասցրել եմ ձեր բերել լավ ընկերներ։ Եվ նրանց հետ միշտ ճերմ հարաբերությունը։ Բարի ծառայություն, հաջողություն։ Հաջողություն։ Խոսում ենք դիրքերի կոկիկության մասին եւ մեր տղաների հնարամտությունների մասին։ Ինչպես տեսնում եք, պահածոյատուփերը, պահածոյի բանկաները, այսպես ասած, ամենտեղ տարբեր ձևով օգտագործվում են, այստեղ էլ որպես սալահատակ են օգտագործել։ Ասեմ ձեզ, որ շատ հարմար է նման ցեխոտ, տեսակ ինչպիսի կավային գրունտներ են, այս պայմաններում սա բավականին օգնում է եւ անձրևների եւ ցեխից խուսափելու համար կոգիկությունը ինքներդ եք տեսնում, տղաները ինչպես միշտ ինչպես վայել է հային, իրենց շրջապատը գեղեցկացնում են։ Անապատային չոր գրունտային պայմաններում նույնիսկ տեսեք ծաղիկները, ջուրը այստեղ սահմանափակ է, բայց տղաները օգտագործում են ջուրը, ծաղիկները ջրում են, այսպիսի բույսեր են աճացնում, իրենց շրջապատը գեղեցկացնում են, ինչպես ասեցի, հային վայել է նման պայմաններում ծառայել։ Շատ դեպքերում հենց իրենցից տղաներից է կախված իրենց շրջապատի մակրությունը, կոգնիտիվությունը, այսինքն ոչ թե շատ դեպքերում, ամեն դեպքում է այդպես։ Եվ ամեն անգամ այս դիրքի այցելելիս ես տեսնում եմ, որ կոգնիտիվությունով աչքի են ընկնում եւ ամեն անգամ էլ շնորհակալություն եմ հայտնում հրամանատարությանը։ Համենայն դեպս զգացում եմ, որ այստեղ հրամանատարությունը աջակցում է տղաներին, քաջալերում է նման կոգնիտիվ մակուր դիրքեր ապահելու համար, ինչը իհարկե տղաներին ոգևորում է եւ իրենք այս շրջապատը այսպես գեղեցկացնում են։ Ամեն ինչը չեն կարող ցույց տալ, բայց եթե կարողանայինք, ինքներդ կտեսնեիք, որ լվացարանից սկսած, վերջացած իրենց զենքերի պահելու տեղով, իրենց դիտակետերով ամեն ինչը շատ կոկիկ ու մաքուր է արված։ Իհարկե նման կոկիկության ու մաքրության պայմաններում ծառայությունը շատ ավելի հեշտ է։ Տղաները տեսանք, որ ինժեներական աշխատանք էին անում եւ տղաները մի տեսակ փոշոտ ու թոզոտ էին, որովհետեւ հենց հիմա աշխատանքները շարունակվում են։
եւ իհարկե իրենք կարող է այս րոպեին փոշոտվեն, կեղտոտվեն, բայց իրենց շրջապատը մաքուր պահելով վաղը շատ ավելի հեշտ կլինի այստեղ ծառայություն անցկացնել եւ իրենց համար եւ հետագա սերունդների համար, ովքեր գալիս են այստեղ։ Եվ հաստատ գիտեմ նրանք շնորհակալ կլինեն իրենց ավակընկերներից, որ նման դիրքեր են իրենց հանձնում։ Զրուցում ենք փոխգնդապետ Մանուկյանի հետ, անցած անգամ պարոն փոխգնդապետ, որ մենք եկանք, երկար ժամանակ է անցել, դուք մայոր եք, նախշնավորում եմ ձեր կոչումը, մենք ձեր թույլտվությամբ իհարկե զրուցեցինք ձեր տղաների հետ, ծանոթացանք իրավիճակին, տեսանք, որ հակառակորդը համենայն դեպս վերջի շրջանում խախտումներ շատ չի անում, տեսանք, որ ինժեներական աշխատանքները կատարվում են պատշաճ մակարդակի, ծանոթացանք ընդհանուր իրադրության հետ և իհարկե ինչպես միշտ գոհ մնացինք ձեր դիրքերի կոգեկությունից, մաքրությունից, տղաների աշխատանքից, ինչի համար նաև շնորհակալ եմ ձեզ, առանց հրամանատարության նման աշխատանքները իհարկե չի կատարվում, դուք է ձեր մասնակցությունը ունեք, այդ ուզեմ դուք որպես հրամանատար ձեր տղաներից ինքներդ խոսեք, ասեք մեր ժամկետային զինծառայողները այս նոր սերունդից գոհ եք, գոհ չեք, ոնց են կարգապահությունը, ոնց ա որպես հայ զինվոր, ինչպես եք իրենց գնահատում։ Կարգապահությունը շատ լավ ա, նոր սերունդի զինվորները իհարկե կա մեծ տարբերություն, դրական կողմով կնշվեն մեր նոր սերունդը, որովհետև հիմա ավելի լավ են գիտակցում, ավելի լավ են գիտակցում իրանց առանց գործի կարևորությունը, իհարկե ավելի լավ են գիտակցում, սիրով են կատարում իրանց պարտքը, ծառայությունը կատարում են պատշաճ մակարդակով, իհարկե սկսած ինժեներական աշխատանքներից մինչև մարտական հերթապահության իրականացում, ամեն ինչ կատարում է լավ, շատ լավ, ես շնորհակալ եմ բոլոր ծնողներիս, որ նման զինվորներ ունենք, իհարկե իրանց շնորհիվ է առաջնահերթ, այո իհարկե մնացածը, այսօր ես ասում եմ, որ ժամանակին եթե ծնողները ինչ որ ժամանակ եղել է, որ լաց ու կոծով էին ճանապարհում տղաներին, հիմա ընդհակառակը երբ որ գնում ենք զորակոչի ժամանակ, տեսնում ենք ուրախ պարերով, հպարտությամբ ծնողները եւ իհարկե կախված են նրանցից շատ, դասիակությունը մեծ նշանակություն ունի եւ ես էլ կարծում եմ, որ մենք ունենք շատ լավ սերունդ, փոխարինող սերունդը շատ լավ է, որը հույս է նշանակում, որ գնալով ավելի կհզորանանք, ավելի մարդունակ բանակ կունենանք, ամեն նոր սերունդ իր հետ եթե ավելի լավ ինչ-որ մի բան բերում է բանակ, ապա նշանակում է, որ աշխատանքները ճիշտ են կատարում, որովհետև պետք է իհարկե հպարտանալ, որ հաջորդ սերունդը քեզնից լավն է, դա հպարտանալու առիթ է, իհարկե դրանում կասկած չկա։ Շնորհակալ եմ պարոն փոխգնդապետ ձեր ծառայության համար, նույնպես հուսով եմ, որ մենք ամեն անգամ այստեղ գանք այսպես խաղաղ իրավիճակում, կզրուցենք ուղղակի աշխատանքների իրադրությունը, ինչպես միշտ կմտահոգենք, որ խաղաղ է, ես միշտ ասել եմ, գոհ կլինեմ, որ բոլոր իմ ծրագրերը լինեն խաղաղության մասին, շնորհակալ եմ եւ ձեզնից, բոլոր տղաներից, միշտ նոր հանդիպում, իսկ մենք սիրելի հեռուստատող այսքանով կավարտենք այսօրվա մեր այցը դիրքեր, ինչպես տեսակ ամեն ինչ տեղը տեղին է, կարգին է եւ իհարկե հուսով ենք, որ այսպես էլ կշարունակվի, միշտ նոր հանդիպում եկող շաբաթ նույն ժամին Շանթի եթերում։Ուրախ տրամադրությամբ իջնում ենք դիրքերից արդեն ներքև, երբ տեղեկացանք, որ միջադեպ է գրանցվել պաշտպանական միայն շրջանում, իհարկե մեր խորին ցավակցությունը զինվորի, զոհված զինվորի ծնողներին և հարազատներին, ցավոք սրտի սա ևս մեկ անգամ գալիս է ապացուցելու, որ մենք գործ ունենք նենգ և ուխտադրուժ ճշտամու հետ, հակառակորդի հետ, որից ամեն վայրկյան կարելի է սպասել ցանկացած նենգության, ինչի համար է մենք պետք է զգոնությունը երբեք չթուլացնենք, իհարկե կպատժվի ճշնամին իր ոտնձգության համար, խիստ կպատժվի, ցավալի կպատժվի, բայց դա միևնույն է սփոփանք չէ մեր սրտերի համար, քանզի հայոց բանակի ամեն զինվորի կյանք մեր համար անդառնալի կորուստ է և խորին ցավ է ամբողջ ազգի համար։